Ումբաց թողումն է ներեցեք ինչեք ով պետք է կանխեր միջադեպ կա հա եւ արդյոք ծառայություն նախապես չէ կարող իմանալ որ իրենք եկել են գիշերով այդտեղ ինժեներական աշխատանքներում Նայեք, տեսեք, իրադրության գնահատումը իրենից պարունակում է մի մեծ այսպես գործողությունների այսպես պլան, որի մեջ յուրաքանչյուրը իր դերակատարությունն ունի եւ հետախուզական ծառայությունը եւ պաշտպանություն իրականացնող ծառայությունները եւ հակառակորդի գործողությունները կանխարգելող զորատեսակներ եւ հակառակորդին խոցող բոլոր ծառայությունները եւ գումարած դրան նաեւ միջազգային համագործակցությունը եւ բանակցությունները ակնհայտ է որ սա բաց թողում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների թե պետական թե ռազմական կառավարման այսպես ոլորտներում Բարոյան ճիշտ հասկացանք որ ադրբեջանցիների նպատակը այդ այլընտրանքային ճանապարհի վրա այսպես ասած ավելի պետք է կանգնեն այնտեղ, որտեղ որ մարտական գործողությունները ավարտել են, եւ այդ պայմաններում մեր ղեկավարությունը ցուցում է տվել Սյունիքի հատվածում զորքերը հետ քաշել, Ադրբեջանի ղեկավարությունը իհակադրություն մեր գործողությունների։ Ադրբեջանի ղեկավարությունը յուրաքանչյուր մետր առաջ գալով, միլիմետր առաջ գալով պայմաններ է ստեղծում մեր սահմանների ճգրտման գործում, այսինքն դելիմիտացիա դեմարկացիա հետագայում իրականացնելու համար ամեն մի հողակտորը հիմք է հանդիսանալու բանակցելու համար եւ շահերը առաջ տանելու համար եւ Ադրբեջանի ղեկավարությունը դրա համար է ասում իսկ ով է ասել որ սահմաններն այստեղ են այնտեղ են որտեղ որ զինվորի ոտն է դրած այնտեղ էլ սահմաններն են Պարոն Հանյան, ուշադրել եմ, որ Նիկոլ Փաշինյան առավոտյան կառավարության նիստում հայտարարեց, որ ոչ մի առաջխաղացում հայկական դիրքերի հայկական հողում տեղի չի ունեցել։ Մինչդեռ ԱԱԾ-ն երեկոյան արդեն այդ հայտարարությունը տարածեց։ Այս հակասություն, այո։ Շոխ ճշտում դիրքային փոփոխություն չի եղել, բայց ԱԱԾ-ն էլ հա դաշեշտում է, բայց առաջխաղացման մասին խոսում է։ Դիրքերը ասում են ավելի հետ են։ Դե ես առաջարկում եմ, որ թող իրենց միջև այսպես բանակցեն հակասությունը կայանում է նրանում որ իրավիճակին չեն տիրապետում եւ չեն կարող որոշել ստեղծված իրավիճակից առաջնահերթություններ բայց սա հո նոր չէ Հայաստանի Հանրապետության ղեկավարության արտահայտություններում միշտ եղել են հակասություններ մեկը մյուսին հակասող արտահայտություններ գործողություններ սա հերթական այդ գործողությունն է եւ ես ուզում եմ նորից ասել որ այն պայմաններում որոնք որ պատերազմական գործողությունների հերթական սադրանքների հիմք կարող են ձևավորել եւ այն պայմաններում երբ դու գտնում ես հակառակորդի հետ պատերազմական իրավիճակում երկրի պաշտպանության խնդիրը բանակի խնդիրն է սահմանապահ ծառայությունները կարող են իրենց ծառայությունը տանել խաղաղ պայմաններում այսինքն իրենք չունեն այն կարողությունները որ հակառակորդի սադրանքների մանավանդ եթե լինեն հարձակողական գործողություններ պաշտպանությունը լիարժեք իրականացնելու համար Ձեր կանխատեսումը որն ամեն դեպքում հիմա երեք ազնվածներ բանակցում են այն սկզբունքով որ էսկալացիա թույլ չտան բայց ինչ հույս ունեք ինչ կանխատեսում ունեք ադրբեջանցիները այսպես Լոհնազանդ հետ կքաշվեն այդ 300 հեկտարի մասին է խոսք տարածքների, որ իրենք այսպես ասած գրավել են։ Ես մեկ բան էլ ավելացնեմ, որ տեսեք, պայմանավորվածությունների շրջանակներում պետք է նոր ճանապարհ կառուցվեր, նոր ճանապարհը նախագծվեր, կառուցվեր եւ այնուհետեւ բոլոր այդ փոփոխությունները լինեին, որում Միջանցքի գաղափարը առաջ տանելով, պաշտպանելով, որովհետեւ Միջանցքի մեջ ոչ միայն ճանապարհներն են, այլ գազատար, էլեկտրա
գծեր, կապի միջոցների ամբողջ ապահովումը։ Այստեղ եւս մեկ անգամ մենք տեսնում ենք հետեւյալը, որ հայկական կողմը, ի տարբերություն ադրբեջանական կողմի, որը արագ այդ նոր ճանապարհը կառուցել է, դրան այլընտրանք ճանապարհ չի կառուցել լիարժեք։ Իրենք ասում են, որ ապրիլի 1-ին պետք է այդ ճանապարհը բացվի եւ այդ ճանապարհով գնան։ Այդ դեպքում ինչու է թույլ տվել կամ ինչ պայմանավորվածություններ կան հակառակորդի հետ, Ալիևի հետ, որ ասենք այդ պայմանավորվածությունները կատարեն։ Հերթական անգամ Ալիևը խախտում է։ Եվ ձեր հարցի ինչը վերջի հարցը ես ունեք, որ այստեղ ասում են բանակցում են, այսպես ոչ էսկալացիա թույլ չտալու համար, այսպես ասած, այսպես բանակցությունների ընթացքում ադրբեջանցները ուրեշտու հանգիստ, այսպես ասած, հետ կգնան եւ իրավիճակը կհանդարտվի։ Ադրբեջանցիները այսօր շրջապատել են Արցախը եւ պայմանագրի ստորագրելուց հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո որքան առաջ խաղացումներ են ունեցել տարբեր հատվածներում, չթվարկե։ Որքան սադրանքներ են կազմակերպել, վերջի սադրանքը 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի գործողությունները եւ այսօրվա։ Ոնց կարելի է հույս կապել հակառակորդ կողմի հետ, որը որ ասենք խաղության այդ պատրվակի ներքո խաղության խապկանք է կազմակերպել հայկական կողմի նկատմամբ եւ անընդհատ սադրում է։ Իհարկե ոչ մի հույս ես չունեմ, որ իրենք բանակցությունների ընթացքում կարող են հետ վերադարձնել։ Եվ բայց այստեղ հետևությունը մեկը պետք է լինի։ Տեսեք, հետևությունը մեկ պետք է լինի։ Գիտեք, երբ մեկ անգամ ընդհանուր առմամբ խելացի մարդիկ պետք է սովորեն ուրիշների սխալների վրա։ Ոչ մի քիչ ավելի ոչ խելացիները պետք է սովորեն նաև սեփական սխալների վրա։ Բայց երբ տեսնում ես, որ քո իշխանությունները անընդհատ սխալվում են, անընդհատ թույլ են տալիս հակառակորդին առաջ գալ, սա խոսում է նրա մասին, որ ընդհանուր առմամբ կամ չեն գիտակցում, կամ նման պայմանավորվածություններ ունեն։ Հույս կապել ադրբեջանցիների, թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ կամ նկատմամբ, որ իրենք բանակցություններով հետ կարող են այսօր քաշվել, չի ստացվելու։